Ավելի առաջ, չեմ ուզում ես հիշել ասել քանի տարեկան էի, 14 տարեկան էի։ Ա, օքեյ։ Նայեմ աչքերիդ, աչքերիդ, և ոչինչ չասել։ Մի տղա կար, որ սիրահարված էր նրա, և ես Գերմանիայում էի ապրում, և հայկական երաժշտության հետ ընդհանրապես կապ չունեմ, չի առաջվում, ու այդ տղան ինձ ուղիղ 20 տարի առաջ ուղարկեց CD հայկական երգերով, և այդ CD-ի առաջին երգը եղել է հենց այս երգը։ Վերջում տեսնեք 3 րոպե, բայց մենք ժամերով տանգում ենք, ժամերով, օրերով, շաբաթներով։ Շնորհակալություն։